Հայաստանի Հանրապետության գոնե S չափերով դեռևս գտնվող պետական սահմանների պահպանության եւ ազգաբնակչության անվտանգության ապահովման հետ կապված նորից եմ կրկնում, թարգեք այս ամեն ինչը, վերացրեք այս քրեական հետապնդումները, ամոթա, ամոթա, սանո մեզ չեք կոտրի, մենք մեր կյանքն ենք դրել, մենք գաղափարն ենք դրել, մենք չենք զիջելու, մենք չենք գնում քաղաքական գործակների, մենք քաղաքական գործիչներ չենք, մենք քաղաքական ծավ առհասարակ չենք զբաղվում, մենք կոնկրետ պահանջ ենք դնում իրականացնել Հայաստանի Հանրապետության պետական սահմանների խիստ պահպանության եւ ազգային ազգաբնակչության անվտանգության հետ կապված խնդիրների հրատապ քննարկում։ Դուք խախտում եք հասարակությանը, հասարակությունը պետք է իմանա իրական վտանգի արտահայտության մասին, ինչը ես ապացուցել եմ ամբողջ տեսանկարահանվածը, ամբողջ քարտեզագրվածը ներկայացված է Հայաստանի Հանրապետության համապատասխան պետական մարմիններին։ Ինչի համար եք մեզ քրեական հետապնդման ենթարկում, ալասներս ի՞նչ է, կապիտուլյանտ ամբողջ հանրապետությունը փակելով եկավ իշխանության, 20 րոպե ճապարեցին հասարակության ուշադրությունը հրավիրեն, որ Սյունիքի գյուղերը անզել են, արդեն դառավ խուլիգանություն, մենք ենք խուլիգանություն կատարել, զենք ենք ուզում, այո, մենք զենք ենք պահանջում, պահանջում ենք զինել գյուղերը, մենք պետք է ինքնապաշտպանություն կատարենք, մենք պետք է ուժեղացնենք մեր ազգաբնակչության անվտանգությունը, եթե դա ձեր ստրատեգիական պլանների մեջ չի մտնում, ապա դա ինքն քանքի նպատակն է, այնպեսով պարոն գլխավոր դատախազ, պահանջում եմ անհապաղ գործը պահանջել, իրական դրդապատճառները եւ բոլոր պատասխանատուների ենթարկել քրեական պատասխանատվության, անհապաղ կապել եք, ի՞նչ եք ուզում, Սյունիքը չենք տալու, եթե ձեր քաղաքական որոշման որևէ անձ Հայաստանի Հանրապետության պետական սահմանը հատած, այն էլ զինված, որևէ անձ հա բերման ենթարկված կամ ձերբակալված, կոնկրետ ես իմանում եմ այն, որ կա քրեական գործընթաց, դա դրանից ապետան ես հիմա նայք հարգելիս, հիմա լսի, խնդրում եմ ուշադրի լսի, Հայաստանի Հանրապետության պետական սահմանը հատել են 250 զինված անձ, որևէ մեկի նկատմամբ չկա ընդդված խափանամիջոց, բերման ենթարկված, հարցաքննված, ձերբակալված։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող Աթուլ Այվազյանը իր խմբով, ովքեր զինվորականներ են, ազատամարտիկներ են, մեկնել են Սյունիքի մարզ զենք ստանալու, որ դրանց դեմ առնեն, գյուղերը պաշտպանեն, մենք ձերբակալվում ենք խուլիգանության հիմքով եւ մեր նկատմամբ քրեական հետապնդում է իրականացում։ Հիմա ձեզ հասարակ հարց եմ տալի, ամեն դեպքում դուք իրավապահ մարմին եք, գլխավոր դատախազությունն եք ներկայացնում, արդյոք
Սյունիքի էթնիկ հնչական կոմիտեի, նայեք ասում եմ, խնդրում եմ ինձ ուշադրել, հնչական ենթակայության տակ է գտնվում այդ շրջանը։ Այդ դուք չեն անում գնան նրանցից մեկին ձերբակալեն բերել, մեկին հարցակնեն, պետական սահմանի հատում է եղել։ Ես իմ ակցիա շարունակման վեր պատասխանից բավարար չի, ասեմ ինչի համար, մենք պետք է համոզվենք, ասեմ ինչի համար, որովհետև այս քրեական գործի նկատմամբ հսկողություն իրականացնող դատախազի հետ կապված կոնկրետ Գորիս Մովսեսկու գործի նկատմամբ վերահսկողությունը իրականացվում, կոնկրետ այդ դատախազը, եթե չեմ սխալվում, Մինասյան, Գրիգոր Մինասյան, ուրեմն իր հետ կապված ինքը հանցագործություն է կատարել ու մեր բարեկամների նկատմամբ, ու մենք ունենք անձնական փոխհարաբերությունների, վատ փոխհարաբերությունը, քանի որ քրեական գործ կհարուցվի եւ ապացուցվել է, որ մեր բարեկամների նկատմամբ խախտակություն է իրականացել, մենք քրեական գործ ենք քննվում։ Ու այդ մարդը այսօր, ու ես դատարանում իր հետ կոնֆլիկտ եմ ունեցել, ասեմ, թե իմ բարեկամներին քցել, թանանել։ Հիմա այդ մարդը վերահսկողություն իրականացնում է, ասենք, եթե գլխավոր դատախազին մանրուքներն է հետաքրքրի, մանրամասն կարող ենք ներկայացնել, ինչ է տեղի ունեցել, այդ քրեական գործը հիմա քննվում է։ Բացի դա, նման դատախազը այսօր վերահսկողություն իրականացնում այս քրեական գործի հետ կապված, որում ես եմ, դուք հասկանում եք, բացի դա, Մասպետը, Սյունիքի Մասպետի տղան հանդիսանում է Սյունիքի Մասպետի դատախազի տեղակալը։ Եվ այս ամենի մեջ ներքաշված են Սյունիքի Մասպետի բարեկամները, իրանք են սարքել։ Այս ամենի մեջ պատկերացնում եք, հիմա ո՞նց եք դուք պատկերացնում։ Գործի օբյեկտիվություն ո՞նց կարա քննվի Սյունիքի Մասում։ Ես պահանջում եմ, գործը կանչեք Երևան։ Գործը կանչեք Երևան։ Պետք է, եթե պետք է, գլխավոր դատախազը, Տողրավիլի, Տողրավիլի պաստապարտեր, որպես իրավական եմ, ես ինվորական եմ, որպես իրավական առումով, դուք ասում եմ, անգամ դուք կարտակ հիմա դատարանի որոշումը, թե դատարանը ինչի ան մերժել, դուք տպելակ ինչ հիմքեր են դրե, մեզ մեղադրանք առաջադրել ինքում, աբսուրդ է սա։ Հարգել ես, ես գիտեք ցավը ո՞րն է, որ ամբողջ համացանց ես, քանի օրա դրան մասին այս ամբողջ տեղեկատվությունը շրջանառվում է, ես այսօր ստիպված եկել եմ, ակցել եմ անում, որ ես ակցեց հետո նոր գլխավոր դատախազը բարի հաճի, վերցին իր հսկողության տակ, հասկանում եք ցավը բերնա։ Ես նոր դժվի բանը մապոսա, որ վերցա հսկողության տակ, դրացամ են էր նպատակը, որ տեսելի դարձնեք։ Այո, իսկ մենք ինչով համոզվենք, որ վերցնվել է հսկողության տակ, ինչով համոզվենք։ Ես նա փոխանցել եմ, հարգելի՛ս, ես պատահական գլխավոր դատախազը գործը պահանջել է Երևան, գտնվում է իր անձնական Դե հիմա ես վաղը մեկնանամ, այո, իմ փաստաբանները պարոն Հայկալումյանն են եւ Արա Զաքարյանը, եւ եթե դժվարություն չի ներկայացնում, խնդրում եմ տեղեկացնել պաշտպանական կողմին, որ այս պրոցեսը ընթացքի մեջ է, որովհետեւ մեր համար ընթացքից արդեն դուք տեղեկանալու եք։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ։ Դժվարանը ո՞ն է դեպի իշտին ներկայացնում։ Նա դու պերը տաս, ուրջ հասկացված չանա։ Ու լավ ու պերը։ Են են արդումը։ Thank you.
Ճանապարհին է բերում։